Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Մեր խոսքը հասանելի լի կառավարությանը, մեր խնդրանքն է դա, որ այս բեռնափոխադրողներին ընդառաջեն, այս հայկական հայ լոգիստներին բերեն այնպես դաշտ, որ հայերի հետ աշխատեն, ոչ թե վրացիների հետ աշխատեն։ Չէ՞ որ թասիբ, նամուս, մեր վրացական մեքենա, Շատ կարևոր խնդիր կա։ Մեր հայկական մեքենաները սաղ Վրաստան 2 ամիսա կանգնած են, վրացին չի բաց թողել մեր մեքենաները, բայց մեր հայ լոգիստները խեն վրացական մեքենաներ բարձեմ, հայերին անտեսելով։ Մենք ալկոհոլ արտահանում։ Չէ, մենակ ալկոհոլը չի, տարբեր բեռեր, տարբեր բեռերով, տարբեր պատճառներով մեքենաները մտցնում են գեզի, ամիսներով կանգնում են, անհույս։ Մեր խնդրանքը կառավարությանը էդ է, որ մեր հարցին մի հատ լուծում տաք, մի հատ լոգիստական կամպանիաներին հրավիրեք, խոսացեք, թող առաջնահերթ ելեն մեր հայերը։ Չէ՞ որ վարչապետն ասում էր, որ մենք հարգատուն համար առաջի հերոսն է։ Մենք էլ հարգատու ենք, մենք էդ ենք խնդրում, ուրիշ բան չէ։ Մենք ոչ քաղաքականացնում ենք, ոչ էլ ես ինչ ենք անում։ Մեր խնդրանքը էդ է։ Ներմուծող, արտահանող։